Քանի որ մեծացել եմ արվեստագետների միջավայրում, սկսել եմ նկարել շատ մանկուց, 13-14 տարեկանից արդեն սկսեցի պրոֆեսիոնալ զբաղվել նկարչությամբ։ Գույնը ինձ համար նյութ է, գույնը իմ նյութն է, ստեղծագործել է ինձ համար հնարավորություն է ինքնարտահայտվելու։ Իմ գործերը արտաքին և ներքին աշխարհների սինթեզն են իմ միջոցով։ Ինչը որ կատարվում է իմ շուրջը, ես վերցնում եմ և իմ միջոցով փոխանցում կտավին։ Օրինակ հասկացվում է, որ ատոմներ եմ նկարում, վիբրացիաներ, երկնքի ձգող։ Նարնջագույնը չեմ սիրում, ոչ էլ նարինջ, ոչ էլ իրա վրայի գույնը, ավելի լավ կտավի վրա լինի։